Ողջույն թանկագիններս, բարի գալուստ Տարևի խոհանոց, եկեք այսօր միասին պատրաստենք հայկական ավանդական շատ համեղ հալվա, քանի որ մի քանի օրից արդեն տիարն ընթառաջն է, պատրաստեք և զարդարեք ձեր տոնական սեղանները. Այս հալվան ստացվում է շատ համեղ և չի փշրվում. Մինչ կբաժանորդագրվեք ալիքին, ես էլ կասեմ, թե ինչ է հարկավոր պատրաստելու համար. Ես վերցրել եմ 150 գրամ յուղ, այսինքն 5 ճաշիկ գդալ, 150 գրամ շաքարի փոշի, 1 թեյ գդալ դարչին, 1 թեյ գդալ վանիլային շաքար, 100 մլլ արևածաղկի ձետ և իհարկե այլյուր, 500 գրամ այլյուր։ Գնանք գազօջախի մոտ և շարունակենք այնտեղ։ Թավան դնում ենք գազօջախին, թավայի մեջ ավելացնում ենք ձետը և յուղը։ Թողնում ենք, որ յուղը հալվի։ Յուղը մի փոքր հալվելուց հետո արդեն ավելացնում ենք այլյուրը։ Տարբեր տարածաշրջաններում, տարբեր մարզերում հալվան պատրաստում են տարբեր եղանակներով։ Մենք բոլորս հայուհիներս սիրում ենք պատրաստել ամեն մեկս այնպես, ինչպես սիրում են մեր ընտանիքի անդամները։ Ինչքան տնային տնտեսուհի, այնքան բաղադրատոմս, ամեն մեկս սիրում ենք պատրաստել ամեն ինչը յուրովի։ Իմ էջում կա շատ հալվայի բաղադրատոմսեր, մեկը մեկից համեղ, մեկը մեկից ընտիր, շատ հետևորդներ կան, որ գալիս և գրում են, որ դուք սխալ եք պատրաստում, դուք ճիշտ եք պատրաստում, գրում են, որ օշարակով հալվան չի լինում, ու տարբեր կարծիքներ։ Ասեմ, որ թանկագիններս, եթե ժամանակը ձերների, խնդրում եմ մեկ անգամ Google-ով գրեք հալվայի պատրաստման եղանակը, ոչ թե YouTube-ի, որ բլոգերներն են պատրաստում, հենց ինքը, թե ինչպես են առաջ պատրաստել մեր տատիկները հալվան։ Ասեմ, որ առաջներում հալվան պատրաստել են օշարակով, դոշաբով և մեղրաջրով, այսինքն պարտադիր ավելացրել են կամ մուրաբայի հյութ, կամ դոշաբ, կամ օշարակ, կամ մեղրաջուր։ Այնպես, որ այդ բաղադրատոմսերը սխալ չեն, առաջներում այդպես են պատրաստել, իսկ այժմ մարդիկ պատրաստում են այլյուրը, բովում են, ավելացնում են շաքարավազը և ասում են, որ դա ճիշտ տարբերակն է, ճիշտ տարբերակ չկա թանկագիններս, պատրաստում ենք այնպես, ինչպես սիրում են մեր ընտանիքի անդամները, իսկ ճիշտ տարբերակը, ինչպես պատրաստել են մեր տատիկներն ու մայրիկները։ Իմ էջում կա տարբեր բաղադրատոմսեր, այս տեսանյութի ներքևում ես կթողնեմ բոլորի հողումները, դուք կարող եք ընտրել, թե որ տարբերակն է ձեզ ավելի հարմար, որ տարբերակով եք դուք ավելի շատ սիրում, ասեմ, որ իմ էջում կա կաթով հալվա, աննկարագրելի համեղ հալվա է ստացվում այդ հալվան, երբ ես առաջին անգամ տեղադրեցի այդ հալվան, տեսանյութը բոլորին շատ դուր եկավ, բոլորը, ովքեր պատրաստել են մեկ անգամ փորձել են, գիտեն, որ ինքը տարբերվում է բոլոր տեսակի հալվաներից շատ համեղ է։ Մարդիկ էլ կան, որ գրում էին, թե ով է տեսել, որ կաթով հալվա պատրաստել, այդ մարդկանց խորհուրդ կտամ, մեկ անգամ պատրաստեք և համտեսեք, կտեսնեք, որ ձեզ ևս դուր կգա։ Ընդհանրապես ես ինքս խոհանոցում սիրում եմ փորձարկել ամեն ինչ, ամեն տեսակի բաղադրատոմս։ Ես երբեք, եթե ինչ-որ բաղադրատոմս եմ նայում հետևում, չեմ ասում, որ ճիշտ է, սխալ է, քանի որ ինչքան տնային տնտեսուհի, այնքան տարբեր բաղադրատոմսեր։ Մարդիկ կան, մեկը ճաշին ուրիշ կանաչի է ավելացնում, մյուսը ուրիշ, մեկը խմորեղենին համեմունք է ավելացնում, մյուսը ոչ, դրա համար
պետք է պատրաստեք այնպես, ինչպես դուր է գալիս։ Ես ինքս սիրում եմ պատրաստել տարբեր բաղադրատոմսերով եւ փորձարկել, ինչու՞ չէ։ Եթե ես տվյալ բաղադրատոմսը չեմ փորձել, ինչպես կարող եմ ասել, որ այն համեղ չէ, այն վատն է։ Եթե փորձեմ դուր չգա, ուրիշ բան, որ իմ կարծիքը հայտնեմ, ասեմ, ես պատրաստեցի ու ինձ դուր չեկավ։ Ոչ թե սխալ եք պատրաստում, այլ ինձ դուր չեկավ այդ բաղադրատոմսը։ Ահա թանկագիններս, ինչպես տեսնում եք, արդեն ալյուրը լավ տապակվեց յուղի հետ միասին, արդեն կարմրում է եւ գույնը փոխեց։ Մի փոքր էլ խառնենք եւ արդեն կավելացնենք վանիլինը, դարչինը։ Ամբողջ բույրը տարածվել է ողջ տանը, խոհանոցում երեխաներն ասում են՝ «Մամա, այդ ինչ ես պատրաստում, այդ ինչ համոխոտ է գալի»։ Պովում եք այնքան, ինչքան դուք եք սիրում թանկագիններս։ Մարդկա շատ մուք է սիրում, մարդկա չի սիրում, որ շատ բաց է ստացվում գույնը, շատ մուք է լինում, այնպես որ տեսեք, թե ինչքան եք ուզում։ Ամենահաճելի գույնը, որ ստացվում է, դա կարամելային երանգը։ Ու մոտ այսպես, մի քանի րոպե լավ է։ Հիմա ավելացնենք նաև համեմունքները, 1 թեյի գդալ դարչին, 1 թեյի գդալ վանիլային շաքար։ Ու նորից խառնենք։ Ես ինքս, երբ հալվա եմ պատրաստում, երբեք դարչին չեմ ավելացրել, այս անգամ որոշեցի ավելացնեմ եւ տեսնեմ, թե ինչպես կստացվի համը։ Կարծում եմ շատ լավ, ովքեր սիրում են դարչինով պատրաստված խմորեղեններ, ես ինքս շատ եմ սիրում, ինձ սուր է գալիս, դրա համար ավելացնում եմ։ Գրեք, տեսնեմ, թե դուք ինչ բաղադրատոմսով եք պատրաստում հալվան, ինչ տարբերակով եք պատրաստում։ Կարծում եմ բավականին արդեն բովվել է, ավելացնենք շաքարի փոշին, մի քանի րոպե եւս կբովենք, որպեսզի շաքարավազը ամբողջովին լուծվի։ Ես ավելացնում եմ շաքարի փոշի, քանի որ շաքարի փոշիով շատ նուրբ է ստացվում։ Եթե սիրում եք, ես գիտեմ, որ մարդիկ կան սիրում են, երբ շաքարավազը, այսպես ասած, կրտկրթում է։ Եթե սիրում եք այդ տարբերակով, կարող եք ավելացնել շաքարավազ։ Իսկ այս տարբերակով շատ նուրբ է ստացվում, հատկապես երբ տոնական օրերի համար ենք պատրաստում եւ ցանկանում ենք ձևավորել, այս տարբերակով շատ նուրբ եւ լավ է ստացվում։ Եթե ունեք սիլիկոնե ձևամանները, կարող եք լցնել եւ ձևավորել սիլիկոնե ամաններով։ Ովքեր էլ չունեն այդ ձևամանները, սովորական հայկական ավանդական տարբերակով ձևավորում են կապսեի մեջ։ Շաքարի փոշին ամբողջովին լուծվեց թանկագիններս, կարծում եմ արդեն բավական է։ Տեսեք, թե որքան գեղեցիկ եւ հաճելի գույն ստացանք։ Եթե կցանկանաք, որ ավելի մուգ լինի, կարող եք մի փոքր էլ բովվել։ Եվս 2 րոպե արդեն կլցնենք մատուցվող ափսեն եւ կձևավորենք։ Անկության դեպքում կարող եք հալվայի մեջ ավելացնել մանրացրած անկույս կամ քունյութի սերմեր։
Հալվան տակ վիճակում ամանի մեջ լցնելուց հետո արդեն ձևավորում ենք։ Զարդարեցի նռան հատիկներով և բերեցի վերջնական տեսքի թանկագիններս, կդնենք սառնարար, կթողնենք, որպիսի կես ժամ սառի, այնուհետև կկտրենք և կմատուցենք։ Հուսով եմ ձեզ դուր եկավ, դուք էլ պատրաստեք և վայելեք, այսօր էլ այսքանը, ցտեսություն, ինչ նոր համեղ հանդիպում։